Կենտրոնական բանկը կատարում է միայն իր ֆունկցիաները՝ գների կայունության պահպանում, դրավարկային քաղաքականություն։ Ուստի կենտրոնական բանկը գործում է համապատասխան օրենքի, համապատասխան օրենքով վերապարված իր ֆունկցիաների։ Եթե մենք կենտրոնական բանկին երբ որ պետք է ասենք, որ այստեղ ֆունկցիաների մեջ ճիշտ չեք մտնում կամ այստեղ ֆունկցիաների առումով ճիշտ չեք իրականացնում, տվյալ պարագայում կենտրոնական բանկը իրականացնում է իր ֆունկցիոնալ պարտականությունը, այսինքն դրամավարկային քաղաքականության կայունացման պահպանմանը, եւ որովհետեւ սպեկուլյատիվ դաշտում եւ դաշտերում համենայն տպս աղմուկ լինելու պատճառով որոշակի կարող է հիստերի առաջ գալ եւ դա ազդել գնաճի վրա։ Ուստի կենտրոնական բանկի կարգավորիչ ֆունկցիաների դերակատարման մեջ է եւ ինքը կարգավորիչ ֆունկցիաներով պարտավոր է կատարել դեպի ֆունկցիա։ Պարոն Այվազյան, վարչապետն էլ մի քանի անգամ եւ տարբեր պաշտոնյաներ մի քանի անգամ հայտարարել են, որ հնարավոր է այս պահին դրամի կտրուկ արժեզրկման արդյունքում սպեկուլյատիվ երևույթներ տեղ ունենան։ Հավանաբար կան, ինչի մասին է խոսքը։ Խոսքը նրան է վերաբերվում, որ երբ որ արտարժույթի փոխանակման ժամանակ կհատվածում առաջ է գալիս լրացուցիչ պահանջարկ, երբ որ ինձ պետք չի լրացուցիչ դոլարի քանակություն, բնականաբար երբ որ ես տեսնում եմ դրամ ինք իրեն անկայուն է պահում կամ լարին ինք իրեն անկայուն է պահում կամ այլ արտարժույթ ինք իր անկայուն է պահում կախված համաշխարհային գնացող լուրջ պրոցեսներից, իսկ մենք փոքր երկրներից շատ դեպքերում պետք է համենայնպես դառնում ենք լուրջ քաղաքական գործընթացների մեջ հայտնվելու պարագայում եւ որոշակի պրոբլեմներ ենք ունենում, այս պարագայում սկսում են լրացուցիչ դոլարային պահանջարկ, եւ լրացուցիչ դոլարային պահանջարկ առաջ է բերում նոր գներ, որոնք տալիս են միանգամից երկրապաշտական պրոգրեսիա եւ աճի միտումներ։ Ուստի այստեղ է կայանում կենտրոնական բանկի հենց կարգավորիչ դերը, որը պետք է ինքը համապատասխան կարգավորման մեխանիզմներով ճշտուլատրի։ Մենք պատկերացրեք, մը լուրջ պահանջարկ առաջ կա, որպեսզի բոլորը սկսում են իրենց խնայողությունները պահել դոլարով։ Ուստի դոլարի պահանջարկ ավելանում է։ Դոլարի պահանջարկ կարծես ձևավորում են Հայաստանում գործող ռուսական էներգետիկ ոլորտի ընկերությունները, ու կարծիքա որ նաև սպեկուլյացիային մասնակցում են նաև նրանք, որտեղ ստանում են վարձավճարները դրամով կամ միգուցե Ռուսաստանում իրենց գլխամասային ընկերություններից ռուբլի են բերում, փոխանակում են եւ այստեղից դեռևս Ռուսաստանի հետ համեմատած ավելի էժան դոլար են գնում։ Ոչ, նմանատիպ բան տեղի չի կարող ունենալ, որտեղ ցանկացած պահին դու համարժեք Ռուսաստանում տեղի ունեցող գործընթացների հետ կապված իր ռուբլու համապատասխան դու արտարժույթ ես տալիս, արտարժույթը կախված է քո տնտեսական հնարավորություններից, դու քո ունեցած պահոցներից, քո տնտեսական կարողություններից։ Ուստի դա չի կարող այդպես լինել, թե այդպես լինի, ինքը շատ ավելի շատ կարժեզրկի ռուսական ռուբլի։ Եվ հավատացեք ինձ, որ Ռուսաստանի նման տնտեսություն ունեցողը Հայաստանի շուկայից տանել դոլարային բան, դա մի քիչ ավելի թվացյալ է, դա պետք է իմանան, նրանք կարող է կորցնեն շատ լուրջ, որովհետև ինքը ասենք մեծ քանակությամբ դոլար սկսեց գնելը, վերջի վերջո ինքը իր ռուբլին է արժեզրկում, չէ՞։ Եթե որ հիմա հանկարծ դու սկսեցիք ռուբլով շատ մեծ քանակությամբ դոլար գնել, դու սկսում ես դոլարը կամաց-կամաց թանկացնել, եթե դու ասես որ հա պահանջարկը կա, սրան է գնում դրամը։ Կամ բանկը միջամտում է եւ դեռևս պահում է։ Կենտրոնական բանկը ոչ միայն մեր մոտ, նույն ձևի Ռուսաստանում, նույն ձևի Վրաստանում, նույն ձևի ցանկացած երկրում, ես նորից եմ ասում ձեզ, սա համաշխարհային տնտեսական որոշակի ֆինանսական գործընթացներ է, որը կախված է տնտեսական գործոններով, ֆինանսական գործոններով, ուստի այդ մարմինները, որոնք որ կան, այստեղ լուրջ դերակատարում ունի մեր մոտ Հայաստանի Հանրապետությունը, իմ խորին համոզմամբ տնտեսական մրցակցության հանձնաժողովը, որը շատ շուտով մենք համենայնպես երևի կհրավիրենք ու կսկսենք լսել նրան, որպիսի գնաճը լինի թույլատրելի սահմաններում եւ որպիսի գնաճի մեջ չլինի սպեկուլյատիվ խաղ, որպիսի գերիշխող դիրքում գտնվող կազմակերպությունները չօգտվեն այս խառնաշփոթից, ապա այդ գների կայունության հիմնական խնդիրը ոչ միայն կենտրոնական բանկի, նաեւ տնտեսական մրցակցության հանձնաժողովի խնդիր, որ դուք մտահոգություն եք հայտնել։ Իսկ ո՞նց կարող է պատահի չլինել։ Ո՞նց կարող է պատահի չլինել, եթե մարդկանց մոտ հստակ կարող է առաջ գալ ձևավորվել, որ ինքը կարող է ստանալ լրացուցիչ շահույթ։ Ինքը թանկացումների մեջ կա, ձեր ասած այդ սպեկուլյատիվ։ Շատ հնարավոր է։ Շատ շատ հնարավոր է, ես չեմ կարող պնդել հակառակը, որովհետև երբ որ դոլար դրամային արժույթը ինքը թռել է, այսինքն իսկ ինքը իր տեղական հումքով է ինքը արդարդություններ իրականացնում եւ ինքը իապես կախված չի։ Հիմա տեսեք Ռուսաստանում ես նրան ժամանակ օրինակ բերեցի։ Ռուսաստանում շատ ապրանքներ
Անամատ ավելի էժան են դարձել դոլարային վերածած։ Նույն այսինքն մեքենաները, որոնք որ արտադրվում են Գերմանիայում, Գերմանիայից էժան, ինչի որովհետև ինքը նախկինում բերել հայտարարել է ապրանքի գինը, որ այսքանով են վերցրել, ինքը համաժեք ռուբլի պետք է վերցնի։ Այսինքն ազգային արժույթի պահպանման խնդիրը միայն նորից չեմ կրկնում, որ դա մնում է միայն կենտրոնական բանկի եւ որևէ, դա բոլորի կողմից հստակ պետք է համընդհանրապես պետական մարմինների կողմից պետք է հստակ կարգավորվի։ Պարոն Այվազյան, Ռուսաստանի եւ Հայաստանի տնտեսությունները շատ սերտ ինտեգրված են միմյանց հետ։ Չեք կարծում, որ Հայաստանում էլ դոլարի արժևորումը պետք է այնչափ լինի, ինչափ որ Ռուսաստանում է եղել, որպեսզի շոկային վիճակները չշարունակվեն։ Ինչ որ համամասնություն կա, որ երկու երկրներում էլ պետք է համարժեք չափով արժե զրկվի։ Ես ձեզ ուղիղ հակատարձ հարցն եմ տալիս միանգամից։ Ես 3 օր առաջ Վրաստանում էի։ Վրաստանում մինչև հիմա դոլարը լարի հետ կապված 1.76 էր։ 2 օր առաջ կամ 3 օր առաջ դոլարը լարի հետ կապված 2 էր։ Վրաստանում նույնպես Ռուսաստանի ազդեցությունը կա, դրա համար է լարին արժը զրկվում։ Այդ կարծիք հարց կարծիքին, ով որ այդ կարծիքը տալիս է, դրան հարցը տվեք, էլի։ Եթե դուք գիտեք ինչ կա, ես ձեզ բան եմ ասում, դուք ինձ ասում եք, իսկ կարծիք կա, որ ինչ-որ վերևից նախախնամությունն է կատարում։ Չէ, եթե դուք ինձ հարց եք տալիս եւ իմ տված հարցից հետո ինձ ասում եք կարծիք կա, ես ձեզ ասում եմ, Ռուսաստանը մինչև հիմա Ռուսաստանը Վրաստանի հետ իմբարգոյի տարբերակով են աշխատում, ապրանքների փոխադարձ ճանաչում, չէր թույլատրում, վերջի ժամանակատվածը ես ասեմ մի քիչ։ Հասուսացման համաձայնագիր ստորագրում է Ռուսաստանը Վրաստանը, հասկանում եք, իր ամբողջ ինվեստիցիաները կամ այնպես իր կառուցվածքային առումով ինքը իր մոտ, ես ցավոք չէ ուրիշ երկրում չեմ եղել, ես կարող եմ ելնել ուրիշ երկրի համատականները, որ ընդհանրապես ոչ Ռուսաստանի հետ կապված, որևէ ոչ է որևէ մեկ երկրի, որտեղ ասենք դոլար իրենց արժույթի հետ, հա, եվրոպական, նույնը եվրո, եվրո դոլար փոխհարաբերությունն իջել է օգուտ եվրո դոլարի, ասես եվրոն արժե զրկվել է, ընդեղ էլ է երևի ռուսական շուկան ազդում։ Դե եթե ռուսական շուկան ազդում է, ուրեմն մեզ հալալ լինի, որ մենք ռուսական շուկայի հետ ենք կապվում, որը սաղի վրա ազդում է։ Պարոն Այվազյան, դրամի արժե զրկման վրա մի քանի գործոններ են ազդում. տրանսֆերտների նվազումը, արտահանման նվազումը եւ նման էլի տնտեսական մի քանի գործոններ։ Այս երևույթները Հայաստանում դեռևս անկում են ապրում, չէ՞ կարծում, որ դրամը դեռևս կարժե զրկվի։ Չէ, դե գիտեք ինչ կա, ինչքան պետք է կարժե զրկվի։ Չեմ կարծում, թե այդքան պետք է կարժե զրկվի, իշքան որ։ Ինչքան որ նախկինում կար, օրինակ մինչև 600 դրամա, 1 դոլարի արժե։ Իշքա, սա կախված չի լինելու Հայաստանի Հանրապետության զուտ ուրույն առանձնահատկությունից, սա կախված է լինում միջազգային process-ներից։ Ամենայն դեպքում միջազգային մենք ինտեգրացված ենք միջազգային տնտեսության մեջ եւ կախված ենք միջազգային ինտեգրացումից։